Ընդհանրապես այդտեղ կա խնդիր, բայց կա նաև խնդիր մեկ ուրիշ կողմից։ Մարդիկ ինձնից են պատասխան պահանջում եւ մարդկանց մոտ տպավորություն է, թե ես պոլիսային պայմանավորվածությունների մեջ ներգրավված ինդուլգենցիաներ եմ բաժանում Ռոբերտ Քոչարյանին, Գագիկ Ծառուկյանին, մեկին մյուսին։ Ես ասում եմ, որ արդարադատությունը պետք է հասնի։ Ի վերջո մարդի մեկը լավ, ասենք, ու նաև ելույթում ասցի, որ այնտեղ որտեղ առավել եւս եւ ես անձնական որևէ առնչություն ունեմ, ես կրկնակի երրակի քառակի անգամ եմ փորձում ակտիվություն չցուցաբերել, բայց այնուամենայնիվ քաղաքական պատասխանատվությունը մնում է ինձ վրա եւ հիմա կա մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումը եւ պետք է այդ որոշումը հասցեագրվի, հնարավոր չէ, որովհետեւ մարդու իրավունքների եվրոպական դատարանը մեր իրավական համակարգի մաս է եւ պետք է մեղավորները պատժեն։ Եվ դուք չեք ինձ ասում բանը ինչի հիմա վրա եմ ասում, որ մարդու բացահայտված որովհետև քրեական գործում բոլոր նյութերը կան, բոլոր փաստերը կան եւ պարզա, որ մարտի 1-ը Ռոբերտ Քոչարյանի կողմից կազմակերպված իրադարձություն այդ ամբողջը եւ պատասխան տա միանշանակ պետք է պատա, ես չեմ միջամտում, դա որպես քաղաքացի եւ քաղաքացիների ներկայացուցիչ իմ անդրադառնալիքն է, որ պետք է հասցեագրել, բայց ասենք ինչքան կարելի է, կներեք դուք ինչ չեք նստում, համեցեք Եկեք գտնենք մի քիչ ներ տեղափոխվեք դուք մի հատ կարակ նույնիսկ այդ բարձը հանեք երբեք այսինքն ես ձևակերպում եմ մարդու իրավունքների եվրոպական դատարանով արձանագրված անհրաժեշտություն ինչ վերաբերվում է 3 ապարանի իրավիճակին ես ասեմ որ ի սկզբանե ինձ հետ ուզել է եւ ասեմ նաեւ որ այն դպրոցները որի հետ կապված խնդիր կա դիմում են գրել աշխատանքից ազատման բայց նաեւ որպեսզի չստացի որ մենք պահի թակ էմոցիայի թակ ինչ որ հանկարծ որևէ մեկի նկատմամբ անարդար բանենք որովհետեւ տարբեր մեկնաբանություններ եղան տարբեր բարձրաբանումներ մենք հիմա ծառայական քննություն կիրականացնենք եւ այդտեղ որտեղ բարձի որ ապօրինի հրահանգ ա եղել միանշանակ կազատվի այս վերջերս ընդհանրապես ես ասեմ որ այս վերջերս դիտորդների հետ մի զրույց եմ ունեցել ինձ հարց տվին ասին 8 տարիա վարչապետ ոնց եք խուսափելու վարչական ռեսուրս օգտագործելու մեղադրանքից եւ ես ինձ ասացի կհավատաք ես ատում եմ վարչական ռեսուրսը եւ դա ճշմարտություն է որովհետեւ այդ թվում այնտեղ որտեղ կա նմանատիպ երևույթ դա ինձ հնարավորություն չի տալիս քաղաքացիների հետ ավելի անմիջական շփվել եւ զգալ քաղաքացիների էմոցիաները ես այսօր քաղաքացիների հետ մարդիկ իրաց տներից իջնում են եւ խոսակցություններ են տեղի ունենում որոնք ինձ այնքան հուզում են, որ ես նույնիսկ ելույթի ժամանակ չեմ կարողանում հուզմունքս զսպել։ Այսինքն մեր ինչին է պետք վարչական ռեսուրսը։ Եվ էլի ասել եմ եւ ասում եմ, ովքեր վարչական ռեսուրսի կիրառմամբ մարդկանց կմղեն գալ մեր կամ որևէ այլ հավաքի, դա չի կարող մնալ առանց հետևան։ Ովքեր վարչական ռեսուրսի կիրառմամբ մարդկանց կանխարգել են, երկուսն էլ ապօրինի գալ մեր հավաքի, էլի չի մնա առանց հետևանքի։ Դա միանշանակ ուղղակի ճշտող ապարանի միջադեպով են դպրոցի տնօրենները ազատվել աշխատանքից։ Չեն ազատվել, դիմում են գրել։ Ես ասել եմ թող դիմում գրեն եւ գրելն են։ Եթե չեմ սխալվում 4 դպրոցի տնօրեն, ով որ ներկայ որտեղից աշակերտ է ներկայ եղել ընդհանրապես, ասել եմ պարզ է, բայց չեմ կարող գիտել։ Ինձ ասել են որ 4 դպրոցից է, պարզել եմ այն մարմինները որ կարող են ճշտել որ դպրոցի երեխեքը եւ ուսուցիչներն են եւ որը պարզվել է ասել են որ դիմում գրեն, բայց այդ դիմումները չեն մակագրվի, այսինքն չեն ազատվի նրանք դե յուրե աշխատանքից, որովհետեւ պահի տակ կարող է հիմա այսօր էլ երեխեք կային, ասում դասից փախել են։ Հիմա հասկանում եք, չէ, որ ես էլ իրանց հորդորները բոլորը ասում են որ դասը շուտ են ավարտել, ազատություն երկխոսություն վերապրել։ Ես էլ եմ ասում իրադրություն արձանագրված է, բայց որպեսզի չստացվի, որ մենք այսպես կամ սխալ տեղեկատվության կամ բուլինգի արդյունքում մարդկանց աշխատանքից ազատում են, հիմա իրանք շնորհակալ են, իրանք դիմում են գրել, համարել են, որ ինչ-որ խնդիր կա։ Հիմա այդ դիմումների մասով կլինեն ծառայական քննություն, ծառայական քննություն։
Այնտեղ որտեղ կհիմնավորվի, որ տեղի ունեցել ապօրինի մի բան, ընդ որում մենք դա կանենք թափանցիկ, որ հետո չստացվի, որ ինչ-որ բան փորձեցինք ծածկել փակել։ Նախ ես ասեմ հետևյալը, նախ մենք ոչ միայն չենք հրահանգ տվել, որպեսզի այդպիսի բաներ լինեն, այլև խստորեն հրահանգել են բացառել նման երևույթներ։ Իսկ ես հրապարակային եւ բաց եւ թափանցիկ եմ ասել, ոստեղ եզրը այնա, որ մարդիկ որոշակի պայմաններում իրավունք չունեն այդ process-ին մասնակցել, բայց նաև մարդկանց չենք կարող մենք այն հատվածներում, որտեղ իրենք եւ իրավունք ունեն եւ ցանկություններ, չստացվի, որ հակառակ կառավարությունը ասում է, վայ, մեզ հանկարծ չաջակցեք, էս էլ այսինքն մեզ նաև կարա պրովոկացիան մեզ այդ դաշտ մոտ։ Ես գիտը դնում եմ օրենքի, որ օրինակ ուսուցիչը իրավունք ունի քաղաքական ակցիայի, միանշանակ իրավունք ունի, բայց հարցը այն է հենց դա վարչական ռեսուրսի կիրառման բա, թե կամ օրինականության շրջանակներում, թե ապօրինի։ Այնտեղ որտեղ օրենքը չի խախտվել, մարդիկ իրավունք ունեն մասնակցել ցանկացած հավաքի, ինչ հավաքի, որ իրենք ուզում են մասնակցել։ Իսկ այնտեղ որտեղ օրենքը խախտվել է, կլինի հետևանք։ Հիմա ես բարդ թափանցիկ ասում եմ, մենք կոնկրետ տնօրենները դիմում ենք դրել, բայց մենք այդ դիմումները չենք մատակարարել, այսինքն իրենք չեն ազատվի աշխատանքից, մինչև այն պահը, երբ որ մենք կարձանագրենք ապօրինության փաստ։ Եթե չենք կարձանագրի ապօրինության փաստ, այդ մարդիկ կշարունակեն աշխատել։ Եթե առանձին կարճ ասածում գործողություններում ապօրինության փաստ կարձանագրեն, դա կունենա հետևանք, որովհետև չի լինի ապօրինության փաստ, բնականաբար հետևանք չի։ Շնորհակալություն, հաջորդը շանս։ Կհասնի ձեզ։